տրանսպորտից են հիմա նստում։ Ուղղակի համարում են դա սիրահ։ Մենք 4 տարի առաջ բարձրացել էին, որ մենք ունենալու ենք այս ոլորտում ճգնաժամ, հարգելիներս, եկեք միասին լուծենք։ Բայց մեր ընդդիմախոսները ընդամենը մեզ քննադատում են, որ մենք վախացնում ենք, մենք արհեստական ճգնաժամ ենք ստեղծում։ Ասում են 200 մեր ավտոբուս կազմակերպությունում, հա, քաղաքացիական ենթակա, հա, ուրեմն ես ձեզ ուզում եմ տեղեկացնել, մեր ավտոբուս կա փակ բաժնետիրական ընկերությունում 250 ավտոբուս կա, եթե 250-ից 200-ը չի շահագործում, մեր քաղաքացիները ի՞նչ տրանսպորտով են օգտվում։ Այն մանուշակագույն մեր ավտոբուսների մասին է խոսքը դնում։ Քաղաքում մի հատ հաշվեք, քանի հատ։ Այդ դեպքում քանիսը չի շահագործում։ Ընդամենը մենք ունենք վաղորդի խնդիր, որը միշտ բազմից ենք ասել, և ավտոմոբիլային մասին օրենքով հստակ, երբ որ երթուղին շահագործվում է, համապատասխան չափ կատեգորիա, երբ որ մեքենան փչանում է, պետք է փոխարինող լինի։ Ընդամենը պարկում կանգնած են այդ փոխարինող մեքենաները, որոնք եղած երթուղիների աշխատանքը չվնասեն։ Դրա համար պետք է իրանք այդ ամեն ինչը լավ ուսումնասիրեն։ Նոր խոսեն 200 ավտոբուսի մասին։ Քանի՞ն են փոխարինող կանգնածները։ Ընդամենը, եթե չեմ սխալվում, 20%-ի մասին է խոսքը գնում ավտոմոբիլային օրենքի։